որ լինում ես բարձրաձանք ասեմ դրա մասին, անոք եղե։ Ուրեմն, այո, վերստին չեմ դադարելու մեր ոստիկաններին դիմելու։ Սա ամենօրյա թեմա պիտի լինի մեզ համար, ժողովուրդ ջան, ամենօրյա թեմա։ Մինչև այլ երեք մեզ մեղադրում էին ասելով, քանի որ դու կագնեի մոտ անկանխատեսելի, չգիտեմ ինչ ենթադրություն, ոստիկանությունը արդեն անցել է ենթադրությունների, ոչ օրենքի։ Օրենք գոյություն չունի, ենթադրություններ կան։ Ուրեմն ենթադրելի այս ինչ բակ եւ այլն դրսեւորել ենք։ Դրա համար էլ մենք այստեղ լեփ լեցուն ենք, փակել ենք այդ ճանապարհը, չենք ուզում, որ դու գերդ անել։ Շատ բարի։ Բայց մոռացել են ասեն, թե ինչ խուլիգանական խմբեր են, որոնք կարող են մարդկանց ծեծել, ջարդել եւ առանց պատասխանատվություն կրելու։ Այդ ֆորում նաեւ, չգիտեմ եթե դուք լսել եք կամ չէ, մեղադրանքներ են մեզ վրա, թե մենք ինչ անկանխատեսելի բարք ենք դրսևորել։ Ամբողջ, էլի եմ ասում, ուղղակի խուլիգանական խմբերով նորից պիտի կրկնեմ, կամ տարանջատվեք, կամ ասեք, որ դա դուք եք արել։ Ոչ տարանջատվել են ցանկանում, ոչ էլ ասել, որ իրենք են արել, բայց իրենք են արել, կամ էլ այդ խուլիգանական խմբերը, որոնք ներգրաված են ամբողջ ոստիկանական շարքերի մեջ։ Ես նորից եմ ասում, մեծամասնությանը այդ խնդիր չկա, մանավանդ որոշակի աստիճան հասնող մեր ոստիկանների հետ, խնդիր չկա բացարձակ։ Ես շատ լավ գիտեմ, որ չկա։ Այդ մի փոքրիկ կամերաների առջև հերոսացողների թույլիկ հրամանատարական կազմը, որը սնվում է ստախոսի հրահանգներից ուղղակիորեն, ինչպիսին իրենց այսպես կոչված ղեկավարն է, այնպիսին էլ իրենք են։ Եվ ես մի բառ անգամ չեն զղջում այստեղ այդ բաները, այդ խոսքերը արտասանելու համար։ Թող իրենք մտածեն, թե իրենք որտեղ են գտնվում և ինչի համար են գտնվում։ Իրենց աչքերի առջև գիրանցը և ոսկեպարը կտրտվել է, ոչ միայն աչքերի առջև, այլև իրենց ուժով ներկայության սեփական ժողովրդին ծեծելով, ջարդելով հողերը հանձնել են թշնամիներին։ Ուղղակի այսպիսի բան չլսվածը, սեփական ներքին զորքերը սեփական ժողովրդին ծեծեն, ջարդեն, որպեսզի տարածքներ հանձնեն հայրենիքից թշնամուն, սա պատիվ է ոստիկանության, բացարձակ ոչ։ Էլ չեմ ասում Արցախի մասին, հայացքների առջև է եղել, դա որտեղ էին այդ ուժով զորավոր տղերքը, ուր էին, ձեր հայացքների առջև է եղել ամբողջը, ձեր հայացքների առջև, կանգնած սառը դիտելեք, թե ինչպես է հայրենիք հանձնվում, ինչ ողբերգություն է ապրում մեր ամբողջ ժողովուրդը։ Եվ հիմա գալ մեր առջև կանգնել, ակնորանալ ձեր ուսադիրները, որոնք ուղղակի ստացել եք, որովհետև այս ժողովրդի փողերով եք սնվել, այսօր էլ նույնն եք անում, այդ հարկատուների փողերով սնվել եք, մեծացել եք, մարմիններդ մեծացրել եք, բայց որևէ բանով առաջընթաց չեք ունեցել կյանքի մեջ։ Ուշադիր լսեք, որովհետև գիշերը դա ինձ ասելու եք ու պատասխանը իմիկվանից ստացեք։ Եվ այո, ես էլ եմ ասում, ոչ մի վարկյան չեմ զղջում, ինչ որ ասում եմ, ոչ մի վարկյան։ Եվ սրանց էլ թվում է, թե ասեմ ձեզ, ժողովուրդ ջան, սրանք խոսակցություններ են, մեր լրագրողներն են բերում Աստծուն, դարձնում են մեր խոսակցության օրակարգը, ասում են, որ իբր ես ցանկանում եմ զոհել մարդկանց, բախումներ արել, եթե սխալ եմ ասում, թող ասեմ, որպես ինձ կալանավորեն տանեն, որ ես իրավիճակից դուրս գամ։ Ինչ ասեմ, ձեր կալանավորված վիճակը տեսած լինեք երանի, ափսոս այդ նկարները չեն հրապարակվել։